Հայաստանի պաշտպանության նախարարությունն այսօր առավոտյան հերքել է Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության հաղորդագրությունը, թե հունիսի 14-ին ժամը 7:15-ի սահմանում հայկական զինուժը կրակ է բացել սահմանագոտու հարավ-արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը, հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Վերջին երկու օրում արդեն երրորդ անգամ է Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը հերքում Բաքվին։ Ընդդիմադիր պատգամավոր Տիգրան Աբրահամյանը գրում է, որ ադրբեջանցիները կեղծ տեղեկություններով փորձում են ֆոն ստեղծել, որ հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանյան ուղությամբ լարվածության աճի միտումներ կան։ Չի բացառվում, որ Ադրբեջանն այս քայլին գնում է շտապեցնելու Հայաստանի իշխանությանը դելիմիտացիայի հաջորդ փուլը ակտիվացնելու համար, գրում է Աբրահամյանը։ Ինչպես գիտեք, Ադրբեջանը պահանջում է նաև Տիգրանաշենը, այն համարելով ադրբեջանական անկլավ։